Երբ որ հաղթահարում ես նախապայման վարժանքները, քո առջև բացվում է դասընթացների աշխարհը։ Ինքնազսման հարթակներից անցնելով դասընթացների սենյակ, դու սկսում ես ուսումնասիրել քո ընտրած ոլորտները դասընթացավարների հետ։ Դասընթացավարները տվյալ ոլորտների մասնագետներն են, ԹՄՕ թիմի անդամները։ Յուրաքանչյուր դասընթաց ունի 3 փուլ՝ սկսնակ, միջին և առաջադեմ, և մեկից մյուսը անցնելու բանալին նախորդի հաղթահարումն է։ Դասընթացի արդյունքում ամեն ուսանող ստեղծում է իր նախագիծը տվյալ ոլորտում, ամենապարզ գործնականից առաջադիմելով մինչև լուրջ մասնագիտական արդյունք։ Եթե ուզում ես հաջողել դասընթացներում ու գնալով ավելի ու ավելի լավ արդյունքներ հաստատել, պետք է կատարել գործնական աշխատանքները։ Չբացակայես, չբացակայես, չբացակայես։